Շնորհակալություն Փարտիրոջը, մենք պետքա մեր վերջի աղոտ կանենք հոգսերի խնդիրների համար, թող Տերը փառավորվի։ Ուղղակի մի քանի վկայություններ պետք է ասեմ, մենք նախ շնորհակալություններ պետք է հայտնենք Տիրոջը իր մեծ ողորմության համար։ Մենք ինչպես գիտեք անցած շաբաթ Արցախում էինք, դե շատ բաներ մենք չենք այստեղ ասեմ Շնորհակալություն, որովհետև այն ինչ անում ենք, թող Տերը տեսնի, Տերը գնահատի, Տերը վարձատրի, բայց շատ մեծ օրհնություններ եղավ։ Մենք այնտեղ այցելեցինք եղբայրների հետ Սահմանամերձ գյուղ, դպրոցում բավականին մեծ օրհնություններ, աշակերտներին հավաքեցինք, նվերներ տվեցինք, աստվածաշնչեր, մանկական, ու գիտեք, երբ որ մենք այդ ծառայությունն անում էինք, այնտեղ այդ ուսուցիչները լացել էին։ Մենք էլ ենք լացելում, ես էլ սրտից մեջ հուզվել է, գիտեք ինչի, որ այդ կրակների մեջ, այդ անորոշ վիճակի մեջ, այդ մարդիկ կանգնած իրանց հողին, իրանց երկրին, ասեն մի քանի 100 մետրի վրա ասենք սահմանից, որ ասես քարել գցենք կպներ, բայց այդ մարդիկ Տիրոջ ապավինած, Տիրոջը վստահած կանգնած են, ու մեզ համար ուրախությունը նայա, որ այդ մարդիկ ծառավ ունեն Քրիստոսի Շնորհակալության։ Շատ բաներ եղավ, եղբայրները տեղյակ են, ուղղակի ես մեր նկարաստերն եմ, որ YouTube-ը գցեմ, չեմ ուզում շատ բաներ խոսեմ, որովհետև Տերը թող տեսնի։ Ես ուզում եմ մեր շնորհակալությունը հայտնենք այն բոլոր եղբայրներին, քույրերին, որոնք իրանց լուման են ունենում, իրանց ֆիզիկական, նյութական աջակցություն են անում։ Այսօր մեր եղբայրներն են, որ նորից եկել են, էլի մեկ ես չեմ ճանաչում, եղբայրներին ճանաչում եմ, բայց մարդիկ կան, որ ուղարկել են, որպեսզի ասենք էլի այդ ծառայության համար ծառայություն արվի, Տերը օրհնի իրանց։ Ես անուններ չեմ տալի, թե Ռուսաստանից, թե Եվրոպայից, թե Ամերիկայից, բոլորին Տերը օրհնի վարձատրի։ Գիտեք, ժողովրդյան, իմ սրտի ուզածը, երբ որ ես Ղարաբաղից պատերազմից սկսեցինք մենք ծառայություններ անել, ամեն անգամ ասել եմ, սա վերջի անգամն է, վերջի անգամն է, իղբայրներից ծաղում են, բայց այդ վերջինը չի լինում։ Ամեն անգամ Տերը մի նոր դուռ է բացում, եւ ես իմ ուղեղի մեջ չէի կարա պատկերացնի, որ մի կարճ ընթացքի մեջ մի հատ Տիրոջ տուն, որ ես անգամ այդ տունը առրվեց, համոզված եմ, որ այնտեղ պետքա Տերը փառավորվի, մի հատ մեծ գումար էր, որ սենց չգիտեմ մլորել է, երբ որ խոսում ենք մեր Գրիշ աղբոր հետ, Գրիշն ասավ, ոե մարդ ինչ չկեղնի, ասի Գրիշ չգիտեմ ինչ չկեղնի, բայց մեր Տերը մեծ է, ողորմություն կեղնի, եւ որ մեր Պավել աղբերն է իմացավ, խառնեց իրար սաղիս, Տերը օրհնի իրան, ընդամենը 3 ամսվա մեջ, ժողովրդյան, ոչ մենակ այդ գումարը հավաքվեց, այդ տան ռեմոնդի կարելի ասել 30-40%-ի հավաքվեց, որ մենք մտածում ենք այդ շենքը ոնց առնենք, համ շենք եղավ, համ էլ հնարավորություն կա, որ այդ շենքը պատրաստվի, եւ հուսով ենք մինչև նոր տարի, մինչև հունվարի, եթե եղբայրները մենք իջավերի լավ ընդեղ ճանկ դրեն, մինչև հունվարի 6-ը մեր Տիրոջ ծնունդը այդ նոր շենքի մեջ կլի, աղոթենք, որ Տերը օրհնի, ու գիտեք, երբ որ մեր Կորիսի մհեր եղբայր ընդեղի Զանգեզուրի Արցախի պատասխանատու աղբերն է, երբ որ այդ գործարքը կատարվում էր, ասավ Արտակ աղբեր, ասավ ես հողեր Աստված մեզ է թողալու, ասի մհեր ինչի ասավ, երբ որ գերության մեջ էր գնում Իսրայելը, Երեմիան ասում է, Տերն ասավ գնա հող առ, եւ ասում է, որ հողն առավ, ասավ սա քեզ նշան, որ ես հողերը քեզ եմ դարձնելու։ Հիմա մեր ուրախությունը ոչ թե այդ հողերը, որ թեկուզ կուրախանամ, շատ կուրախանամ, որ Արցախը մնա հայկական, բայց ամենամեծ ուրախությունը, որ մարդիկ ընդեղ պիտի գան, մարդիկ ընդեղ պիտի Տիրոջը դառնան, մարդիկ ընդեղ Տիրոջ պիտի փառավորեն, թող Տերը փառավորվի, եղբայրներ, քույրեր, մեր Տերը ինքը իր կյանքը դրեց մեզ համար, ինքը իր կյանքը դրեց մեզ համար, Քրիստոս իր կյանքը դրեց, եւ ինքը մեզ էլ պատվիրում է, որ մենք էլ տանք, տեսեք, Տերը երբ որ խոսում է Մաթեոս Ավետարանի մեջ, ասում է, ուղարկում աշակերտներին, եղբայրները հիշեցրեցին Տերը օրհնի, որ 2-2 ուղարկեց, ասում է, ձրի առել եք, ձրի էլ տվեք, գնացեք, դևերը անեք, բժշկեք, եղբայրներ, քույրեր, այսօր ինչ հնարավորություն ունես քո ձեռքի մեջ առա Տիրոջ համար, որովհետև վաղը այդ հնարավորությունը էլ չի լինելու, գիտեք, ես հիմա նայում եմ, ասենք այն օր հայրեք են քանքավանից եկել, նայում եմ իմ առաջվա մի 20-25 տարի առաջվա իմ, ասենք Վասկերին, Արածին, հիմա նայում եմ, մեր կուբան անում ենք, հոգնում ենք, էլ չենք կարում, հիմա որ տասնում եմ,
Էլի նույն մարդն եմ, նույն գաղափարը լուրջը սերիկ չի անում, ֆիզիկականը չի անում։ Ժողովուրդ ջան, ին ձեռներիցդ գալիս է, ինչ կարեմ եք արեք տիրոջ համար։ Որտեղ ժամանակա գալու, որ տերը մենք էլ ֆիզիկական այդ հնարությունը չենք ունենալու, այդ դռները չի բացվելու։ Եվ մի, երբ որ մեր գերմանացի եղբայրների հետ էինք տեր իրանց էլ օրհնի, խոսում ասում է, «Էս լավ բան է, այս գործը շարունակեք»։ Ասի Անդրե ջան, լավ բան է, բայց դե նյութականն էլ ասում եմ, տերը պտի օգնեմ, մի փառք ասու, նյութականն էլ տերն ա ղրգում, մենք դե գրքեր առնենք նորից, մանկական աստվածաշնչեր, աստվածաշնչեր, նորից այդ բաներ պատրաստենք ու նորից ինչքան կարանք պիտի ծառայենք, թող տերը օրհնի եղբայրներ քուրեր ջան, ովքեր ինչով կարող եք ծառայեք տիրոջը, որը կարում ա աղոթքով, որը կարում ա իրականությունով, ֆիզիկականով, ով ինչով կարողանում ա, արեք տիրոջ համար, որտև դա ա մնալու։ Մենք որ գնանք երկինք, մենք տիրոջից պետք ա վարձ քառնենք, ոչ թե որ ես իմ երեխեքի մարե-մարե, կնգանս մարե-մարե, ես չեմ մոռացել ու չեմ էլ մոռանա մեր Սպիտակի Կատնաջուր գյուղի մեր Լուսաոքի Վալոդ եղբորը։ Ինքը իմ հոր գյուղացին էր, հորս ճանաչում էր, հորս տարիքի մարդ էր, երբ որ պաշտամունքները գալիս էր, մասնակցում էր, մի օր արդեն ինքը ռուսկով հիվանդ էր, մի 6 ամիս կերակրափողը փակված էր ստամոքսով, սենց կերակուրը լստում են իր ստամոքսի մեջ, մի օր շտապ կանչեցին, ասին Վալոդը շատ վատ արտակ քեզ ուսում։ Երբ որ թափով գնացի տանն էր սենյակի մեջ, սաղին դուրս արավ, սաղին որ դուրս արավ, սկսեց աշկերը լսնել ու լացել։ Մի ես էլ եմ լացում, հորս թայմարդա, ասեմ այ Վալոդ ախպեր, ասավ արտակ ախպեր ջան, տղա ջան, էն ինչքան, որ ես արեցի քնարի համար, կնոջ անունը քնարիկ էր, ու երեխեքիս համար, Երանի դրակիսի չափ, ես արածել էի տիրոջ համար, ու լացել եմ ես մարդի, ինքը շատ լավ արեստավոր մարդ էր, բոլորի տները սարքում էր մանավատ երկրաշարժից հետո, կարելի ասել, ձրի անշահ խնդիրանում էր մարդը, բայց ասում էր, այ էն ինչքան, որ ես արեցի կնոջս ու երեխեքիս համար, Երանի թե դրակիսի չափ, ես արածել էի Հիսուսի համար։ Եվ դա իմ կյանքի մեջ արդեն 20 տարուց ավել ա խարազանվել ա ժողովուրդ ջան, որտև մի օր կա, որ մենք պետք ա Հիսուս առաջ կանենք, Երանի թե որ այդ օրը, որ կանենք, հանկարծ գլուխ չասենք, վայ, Երանի թե էն ինչքան արել եմ էլ միրա հիմար, դրա կիսի չապան էի տիրոջ հիմար, չէ ասեմ, Երանեն ինչքան արել եմ տիրոջ հիմար, դրա կիսի չապ է, ոչինչ, էլ միրա հիմար, թող տերը օգնիմ ես, տերը զորացնի եղբայրներ քուրեր, թող տերը փառավորվի, Աստված իրա գործը գործում, Աստված իրա ողորմություններն արել ա, մեզ մնում ա վստահենք, ապավինենք տիրոջը։ Մենք պետք ա հոգսերի պրոբլեմների համար աղոթենք, մենք պետք ա սրտանց փարտանք մեր տիրոջը։ Ես ուզում եմ, որ կանգնենք ոտքի և մեր գոյության շնորհակալության աղոթքը բերենք, մեր ազգի համար, մեր եկեղեցու համար, մեր ժողովրդի համար, մեր այստեղ բոլորի հոգսերի պրոբլեմների համար։ Մենք հավատքով նայենք մեր թագավորին, գանք տիրոջ առջև աղոթքով։